Բարձրացրած ինչպես այդ ընտրական օրենսգրքում փոփոխություններ են նախատեսված, թե ինչ փոփոխությունների մասին է խոսքը եւ որ փուլում են գտնվում այդ փոփոխություններին միտված գործընթացները, թեմա շուրջ այսօր կզրուցենք վարչապետին առընթեր ընտրական օրենսգրքի բարեփոխումների հանձնաժողովի քարտուղար Դանիել Իոաննիսյանի հետ։ Բարձրացրած պարոն Իոաննիսյան, բարևձ։ Եվ այսպես այդ փոփոխությունները որ փուլում են գտնվում։ Ըստ էության, ի սկզբանե նախատեսվում էր, որ մենք կկազմենք ամբողջական հայեցակարգ եւ այդ հայեցակարգի հիման վրա ընտրական օրենսգրքում, քրեական օրենսգրքում, վարչական իրավախախտումների օրենսգրքում, միգուցե հարակից այլ օրենքներում կկատարվեն փոփոխություններ, բայց հուլիսի վերջին եւ օգոստոսի սկզբին արդեն պարզ դարձավ, որ մեզ սեպտեմբերին սպասելու են Երևանի ավականու արտահերտ ընտրություններ։ Մենք հասկացանք, որ ընտրություններից առաջ ընտրական օրենսգրքի փոփոխությունը լավագույն միտքը չէ, եւ ընդհուված անգամ եթե ամիջապես առաջ փոխվում է, դա այն ուժի մեջ մտնի ընտրություններից հետո, որտեղ ընտրական օրենսգրքը սահմանում է խաղի կանոններ, որոնք չարժի փոխել ընտրություններից, չգիտեմ, երկու շաբաթ առաջ, հա։ Բայց մենք առանձնացրեցինք այդ ամբողջ փաթեթից քրեական օրենսգիրքը եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը, ու դրանք նախագծերը պատրաստեցինք եւ ուղարկեցինք կառավարություն, ապա կառավարությունն այն ուղարկեց խորհրդարան։ Խորհրդարանն այն քննարկի արդեն վաղը, արդեն արտահերտ նստաշրջանում, որը վաղն է 24 ժամյա ռեժիմով, եւ հույսով ենք հայտնում, որ դրանք կընդունվեն։ Դրանց ես երևի կամ քիչ անց, իսկ այժմ մենք շարունակում ենք աշխատանքը հայեցակարգի վրա, հայեցակարգի վերջնականացման փուլում ենք, այն բավականին ծավալուն փաստաթուղթ է լինելու, չգիտեմ, առանց հավելվածների 50 մոտավորապես էջ է լինելու, ու այն իրոք մանրակրկիտ աշխատանք է պահանջում, դրա համար այսքան ձգձգվում է։ Հայեցակարգը ամբողջականացնելուց ու հանրության դատին ներկայացնելուց հետո ամիջապես կսկսենք նախագծի վրա աշխատել։ Իսկ այն փոփոխությունները, որոնք որ այժմ խորհրդարանն է քննարկում, հիմնականում միտված են նրան, որ գործող ընտրական օրենսգիրքը իր թերություններով հանդերձ, բայց հնարավոր է լինի օրենքը պաշտպանել գոնե գործող օրենսգրքի սահմաններում։ Այսինքն, այն ինչ որ գործող օրենսգրքում գրված է, հնարավոր է պաշտպանել։ Այսինքն, չեն փոխվում խաղի կանոնները, բայց փոխվում են թե պատիժները խաղի կանոնները խախտելու համար, այդ թվում որոշ արարքների համար մտնում են պատիժներ, եւ թե որպես ացանցիալ նաեւ լրացուցիչ մեխանիզմներ են ներդրվում արդյունավետ դրանց դեմ պայքարելու։ Այսինքն, օրինակ, նոր հնարավորություններ են տրվում կուսակցություններին ու հասարակական կազմակերպություն դիտորդություն իրականացնող հասարակական կազմակերպություններին, նոր ըստ էության, քանի որ մի շարք հանցագործություններ դառնում են ծանր հանցագործություն, ոստիկանությունն է հնարավորություն ստանում օպերատիվ հետախուզական ավելի լայն սպեկտրի միջոցառումներ, ուրեմն միջոցառումների դիմել այդ հանցագործությունները բացահայտելու համար եւ այլն։ Միջալուծես ուղղակի ուզում ասեմ, որ սա վերջին տարիների առաջի դեպքն է, երբ օրենսդրական մակարդակով հասարակական կազմակերպությունների հնարավորությունները եւ գործունեության դաշտը ընդարձակվում է։ Այդ փոփոխությունները արդյոք համաձայնեցվել են քաղաքական ուժերի հետ, քանի որ քննարկումների ժամանակ պարզ դարձավ, որ խորհրդարանում հիմնականում ներկայացված ուժերը որոշ վերապահումներ ունեին։ Ըստ էության, խորհրդարանում քննարկման առարկա էր ընտրական օրենսգիրքը եւ առաջարկներ էր մոտ 35, եթե չեմ սխալվում, որոնք մենք ստացել էինք, բոլորը կամ համարյա բոլորը ընտրական օրենսդրության կարգավորման սահմաններում էին, այդուհանդերձ խորհրդարանական խմբակցությունների հետ տարբեր փուլերում առկա քննարկումներ, այդ թվում նաեւ արտախորհրդարանական միջալուց ուժերի, հասարակական կազմակերպությունների, փաստաբանների հետ քննարկումները հիմք տվեցին մեզ վստահ լինելու, որ այս փոփոխությունները բավականին լայն հասարակական կոնսենսուս ունեն։ Այսինքն, համարյա թե ոչ մեկ չէր դեմ չէր այս փոփոխություններին ընդհանուր առմամբ։ Որոշ առաջարկներ կային, ինչ որ բան այսպես համապետական կուսակցությունը վերապահում ուներ վարկանիշայինի առումով, որը դես այս փոփոխությունների հետ կապ չունի։ Վարկանիշայինը դա խաղի կանոն է, եւ այժմ այս փուլում մենք խաղի կանոնները ձեռք չենք տալու։ Ընտրական օրենսգիրքը, որը արդեն
հայցակարգը հենց պատրաստ լինի դրանից հետո դա անդրական օրենսգրքի նախագիծը կլինի, այդտեղ արդեն խաղի կանոնների բազմաթիվ փոփոխություններ կլինեն ընտրությունների ժամանակ խաղի կանոնների, բայց այս փաթեթով մենք խաղի կանոններ չենք փոխում, մենք ընդամենը կարողանում ենք փոխել ընթացակարգերը եւ պատիժները խաղի կանոնները եղած ընտրական օրենսգրքում ամրագրված խաղի կանոնները խախտողների նկատմամբ։ Այսինքն այդ փոփոխությունները ինչպես կազդեն ընտրությունների անցկացման վրա։ Որևէ հակազդող միջոց։ Ես մի պարզ օրինակ բերեմ՝ ընտրակաշարքը։ Ընտրակաշարքը գործող քրեական օրենսգրքով ծանր հանցագործություն չէ։ Դա նշանակում է, որ ընտրակաշարքի բացահայտման կամ կանխման համար ուրեմն կարելի է դիմել բավական չափավոր սպեկտրի, թվարկված են օրենքով, իհարկե չթվարկեմ հիմա, օպերատիվ հետախուզական միջոցառումների։ Պարզապես հեռախոս գախնա լսել ընտրակաշարքի բացահայտման համար չի կարելի։ Այնինչ եթե ընտրակաշարքը դառնում է ծանր հանցագործություն, ապա դատարանի որոշմամբ, իհարկե դատարանի թույլտվությամբ կարելի է հեռախոս գախնա լսել, որպեսզի ընտրակաշարք բացահայտվի։ Այնինչ ընտրակաշարքը լատենտ հանցագործություն է, հա։ Երբ մեկը մյուսին ծեցում է, ծեցվողը ինքը գնում է ոստիկանություն եւ ասում է, որ գիտեք, ծեցել են, վկայությունել է տալիս, բավարար շատ ինֆորմացիա եւ արդեն ապացուցողական նյութեր է, բնույթի նյութեր է տալիս իրավապահներին հանցագործությունը բացահայտելու համար։ Այնինչ ընտրակաշարքի դեպքում կողմերից երկուսի փոխշահավետ գործարք է սա, որից դժողը առհասարակ հասարակությունն է։ Եվ այս դեպքում, լատենտ հանցագործությունների դեպքում, դրանց բացահայտումը հնարավոր է միայն օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում։ Եվ ընտրակաշարքի բացահայտումը նախկինում պայմանավորված էր առաջին հերթին իհարկե քաղաքական կամքի բացակայությամբ, բայց երկրորդ հերթին նաև այս խնդրով։ Եվ այս փոփոխություններով մենք նաև այս խնդիրն ենք լուծում։ Բայց ես ասեմ, որ ընտրակաշարքը դա միակը չի, չգիտեմ, ընտրությունների արդյունքների կեղծումը գործող օրենսգրքով անկախ նրան, անկամ եթե հանցավոր խմբի կողմից շատ մեծ մասշտաբի կեղծիք է տեղի ունեցել, միևնույն է դրա համար առավելագույն պատիժը 5 տարի ազատազրկումն է։ Այնինչ ըստ էության, եթե դա շատ մեծ մասշտաբի կեղծում է, արդեն գործունենք սահմանադրական կարգի տապալման հետ, հա, ըստ էության։ Սահմանադրական կարգի ձևավորման օրինականացման նկատմամբ ոտնձգության հետ։ Եվ դա չի կարող ունենալ ընդհանրապես մինչև 5 տարվա ազատազրկում առավելագույն սանկցիա։ Նախորդ բոլոր ընտրություններում ընտրակաշարքը ներկայացում էր որպես բարեգործություն, այ դա համանապակող որևէ մեխանիզմներ կիրառվելու են այս անգամ։ Դա էլ է փոխվում։ Նախկինում ընտրական օրենսգրքով սահմանված բարեգործության արգելքի խախտումը նախ ուրեմն վարչական իրավախախտում էր, քրեական չէր։ Ինչը ըստ էության գործնականում բացահայտման հնարավորություններ չէր թողնում, վարչական իրավախախտումը բացահայտելը շատ դժվար է, շատ ավելի դժվար է, քան հանցագործություն բացահայտելը, հա, որտեղ հանցագործության բացահայտման համար առավելևս ծանր եւ առանձնապես ծանր հանցագործության բացահայտման համար իրավապահները ունեն օրենքով սահմանված շատ ավելի շատ լիազորություններ, քան վարչական իրավախախտում բացահայտելու համար, դրա համար այդ բարեգործության արգելքի խախտումը չէր բացահայտում։ Միաժամանակ ես պետք է ասեմ, որ այդ արարքի հասարակական վտանգավորությունն էր շատ բարձր, որտեվ այդ արարքը, երբ որ կրում էր զանգվածային բնույթ, այն իրոք ազդում էր ընտրությունների արդյունքների վրա, եւ մենք ունենում ենք ընտրությունների արդյունքներ, որոնցում ընտրվում էր մի իշխանություն, որը չէր արտացոլում հասարակության կամքը, հա, այսինքն մարդիկ իրոք գնում քվեարկում էին, բայց դա ընդհանուր առմամբ հասարակության կամքը չէր։ Եվ դրա ականատեսը մենք եղանք 17 թվականի ընտրություններին, երբ որ առանց, չգիտեմ, լցոնումների, առանց, չգիտեմ, տեղամասում դիտորդ ծեցելու, թվանկարչության ընտրվեց մի խորհրդարան, որը ես արդեն կարիք չունեմ ապացուցելու, որ հասարակական հասարակության ցանկությունները չէր արտացոլում, հա, արդեն հեղափոխությունից հետո կարիք չկա դա հիմնավորելու կամ ապացուցելու, դա ակնհայտ է։ Սա էր խնդիրը, եւ հենց բարեգործության արգելքի խախտումը քրեականացնելը
պայմանավորված է նրանով, որ դա իրոք շատ արատավոր երևույթ է եւ շատ վնասակար երևույթ է։ Օրինակի համար այս անգամ այլ ընտրություններին մասնակցող քաղաքական կուսակցությունների առաջնորդների կողմից արվում են բարեգործություններ, դա համարվում է ընտրախախտում։ Հենց այս օրերին ցավոք սրտի առայժմ չի սկսվել քարոզարշավը, ինչը նշանակում է, որ չեն սկսվել բազմաթիվ խաղի կանոններ, որոնք գործում են միայն քարոզարշավի ժամանակ։ Այս թվում բարեգործության արգելքի հետ կապված։ Տեսեք, գործող օրենսդրությամբ բարեգործության արգելքը սկսում է գործել քարոզարշավի օրը, իսկ դա կարծեմ ամսի 10-ն է, հա, սեպտեմբերի։ Այնինչ մենք դա ելենք, իհարկե այս փաթեթը հետին ուշ չի ունենալու, եւ այս փաթեթը անգամ ամենալավ սցենարում սեպտեմբերի 10-ին ուժի մեջ մտած չի լինելու, հա։ Լավագույն դեպքում ինքը հաջորդ շաբաթվա ընթացքում ուժի մեջ կմտնի։ Միջև ավականություններ, միջև ավականություններ, ավականությունը չի կիրառվելու։ Կիրառվելու է, այս փոփոխությունները կիրառվելու են, բայց այս օրերի վրա չեն տարածվել, այսինքն այնինչ որ տեղ ունենում այս օրերին կարգավորվում է եւ եթե պատժելի ապե պատժվում է հին օրենսդրությամբ։ Հիմա, այսինքն մենք այդ փոփոխությունը անում ենք եւ այս ու հետ ընտրություններում արգելքը կսկսի գործել, եթե փաթեթը ընդունվի խորհրդարանի կողմից, ընտրությունների նշանակման որոշումն ուժի մեջ մտնելու օրվանից։ Այսինքն, եթե հիմա այդ փոփոխությունները գործեին, ապա հիմա բարեգործության արգելքի խախտումը ըստ էության կլիներ քրեորեն հետապնդելի արարք։ Բայց այս պահին այդ փոփոխությունները դեռևս ընդունված չեն, դեռևս ուժի մեջ չեն, եւ դա օրինական է, իսկ անգամ սեպտեմբերի 10-ին, հա, ենթադրենք այս փաթեթը դեռևս ուժի մեջ մտած չլինի, այդ արարքները կլինեն վարչական իրավախախտում եւ ոչ թե քրեական։ Եվ միայն փաթեթը ուժի մեջ մտնելուց ես մեծ հույսեր ունեմ, որ փաթեթը ուժի մեջ կմտնի հաջորդ շաբաթվա վերջում, դրա համար նաեւ անհրաժեշտ է լինելու, որ ոչ միայն խորհրդարանը այն ընդունի այս շաբաթը, այլ նաեւ հաջորդ շաբաթ նախագահը ստորագրի փաթեթը եւ այնուհետեւ այն արագ հրապարակվի։ Այդ դեպքում արդեն գոնե քարոզարշավի վերջին մի շաբաթը մենք կունենանք ավելի լավ խաղի կանոններ, ավելի հավասար, եւ ամենակարևորը փողից կախվածությունը ընտրությունների կնվազի։ Զինվորականության ուղղորդելը, քրեատոպի մոտ օգնելու այդ պրակտիկան, արդյոք սահմանափակող մեխանիզմներ կան այս անգամ կիրառվող։ Դե, տեսեք, Երևանի ավական ընտրություններին զորամասերը չեն քվեարկում 75000 օկնող է եղել։ Օկնող է։ Ա 70500։ Այո, Երևանի ավական ընտրություններին զորամասերը շատ մեծ թիվ է, 70000-ով կարելի է փոքրիկ խմբակցություն հավաքել ազգային ժողովում։ Այո։ Ըստ էության այս ընտրություններին զորամասերը չեն մասնակցում, տեղական ընտրություններին չեն մասնակցում, իրենք միայն համապետական քվեարկություններին են մասնակցում։ Եվ այդ մասով զորամասերի հետ կապված ինչ խնդիր էլ հնարավոր կա, չկա, անկախ, չգիտեմ, զինվորական իշխանությունների քաղաքական կամքից, դա ոչ մի կապ չունի այս ընտրությունների հետ, այս ընտրություններին այդ խնդիրը չկա։ Ինչ վերաբերվում է ավելի գլոբալ, ապա ընտրական օրենսգրքով մենք նախատեսում ենք մեխանիզմներ, որոնք թե զորամասերում կկարգավորեն զորամասերում քվեարկության, զորամասերում քարոզչության հարցերը, որովհետև զինվորները ամեն դեպքում սահմանափակ հնարավորություն ունեն քարոզչական ինֆորմացիա ստանալու, եւ այստեղ նորանոր հնարավորություններ են բացվելու, որպեսզի զինվորներն էլ տեսնեն, ծանոթանան ծրագրերին եւ այլն, ու կարողանան որոշում կայացնել, հա, ավելի տեղեկացված, ինֆորմացված որոշում։ Եվ թե զինվորականների քվեարկության մասով է բավականին փոխվելու, նախատեսվում է, որ օրինակ արգելվի վերադաս հրամանատարների ներկայությունը քվեարկության ընտրական տեղամասում, երբ որ զինվորները քվեարկում են։ Քաղաքական ուժերի մոտ նաև վերապահումներ կային փակ եւ բացուցակների հետ կապված, որը դուք նաև անվանել եք լավաշ, ինչ որ փոփոխություններ նախատեսված այդ առումով։ Մենք մեր հանձնաժողովի դիրքորոշումը ձևավորվել է դեռ հունիսին, կարծեմ, միգուցե հուլիսի սկզբին։ Մենք դեմ ենք բոլոր տեսակի բացուցակներին։ Մենք համարում ենք, որ պետք է լինեն, պետք է ընտրությունները լինեն քաղաքական գործընթաց,
եւ ոչ թե, չգիտեմ, թաղային հեղինակությունների մրցապայքար։ Որ ընտրողը պետք է գնա տեղամաս, քվեարկի այս կամ այն կուսակցությանը, ու այդ քվեարկության հիմքում պետք է լինի կուսակցության, չգիտեմ, գաղափարախոսությունը, ծրագիրը, խոստումները, թիմը եւ այլն։ Եվ կոմպլեքս փաթեթը, որով կուսակցությունը կներկայան, այդ թվում իր թիմի, այդ թվում իր ցուցակի մրցունակության, այդ փաթեթը ընտրողը կգնահատի։ Որովհետև երբ որ մենք գնում ենք բաց ցուցակներով, ընդ որում երբ որ ասում ենք փակ ցուցակ, նկատի չունենք, որ ցուցակը գախնի, այսինքն ինքը հրաապարական է, ինքը ֆիքսված ցուցակ, այսինքն դրանում հորիզոնականների փոփոխությունն անհնար։ Երբ որ մենք գնում ենք բաց ցուցակների, դա վերածվում է, չգիտեմ, թաղային հեղինակությունների մրցապայքարի, որը տեսանք 17 թվականի ընտրություններին ինչին բերեց։ Չենք ուզում շնորհակալ ենք։ Ձեր նախորդ ընտրությունների փորձից ելնելով կարող ենք ասել, որ այս անգամ դիպլոմացի տնօրենները, մանկավարժները, այսպես որոնք նախորդ իշխանությունների փորձից ելնելով բավականին քաղաքականացված են եւ կուսակցականացված եւ հիմնականում աշխատում են իշխանական տեխնացիայի օգտին, արդյոք այս անգամ կբացառվի այդ ամենը։ Մենք օրենսդրորեն պետք է մեխանիզմներ ապահովենք, որ դա բացառվի անկախ իշխանության կամքից։ Այսինքն լավ, օքեյ, մենք այսօր ունենք իշխանություն, որը մտադիր չի դիմել այդ քայլին, մտադիր չի դիմել հայտնեց, այդպես քաղաքականացված չի։ Մտադիր չի, չգիտեմ, դպրոցների տնօրեններին հրահանգել, որ իրենք, չգիտեմ, իրենց համար ասենք քարոշչությամբ զբաղվեն կամ ցուցակներ հավաքագրեն, բայց միաժամանակ մեխանիզմները, որոնք պետք է նախատեսվեն օրենքում, պետք է լինեն անկախ իշխանության քաղաքական կամքից, որովհետև մի օր դու կարող ես ունենալ լավ իշխանություն, մի ուրիշ օր ոչ մի լավ իշխանություն, ոչ մի վատ իշխանություն հավերժ չի։ Եվ ինչ որ մի օր Հայաստանում կարող է եղա վատ իշխանություն կամ վատ մտադրություններով իշխանություն, եւ պետք է այնպիսի մեխանիզմներ նախատեսվեն, որ անգամ այդ իշխանությունը չկարողանա գնալ վարչական ռեսուրսի չարաշահման։ Դա արվում է քրեական օրենսգրքով, դա արվում է իրավապահ եւ դատական մարմինների անկախության երաշխավորմամբ, դա արվում է, չգիտեմ, ընտրական օրենսգրքով, մտնոլորտով ընդհանուր առմամբ, բայց դա պետք է արվի։ Դա միայն ընտրություններին չի վերաբերվում, դա վերաբերվում է տարբեր ոլորտներին, այսինքն կոռուպցիա եւ այլն, նույն կոռուպցիայի դեմ պայքարը պետք է այնպիսի ռելսերի վրա դրվի, որ կախված չլինի կոռուպցիայի դեմ պայքարի էֆեկտիվությունը իշխանության լավ կամ վատ լինելուց։ Որ անգամ ամենավատ իշխանության դեպքում լինեն այնպիսի հակակոռուպցիոն մարմիններ, ովքեր կանեն իրենց գործը եւ կբացահայտեն թե՞ ամենաբարձրաստիճան պաշտոնյաների կոռուպցիան, եւ այնպիսի դատական համակարգ կլինի, որը կախված չլինի իշխանություններից, որը հանգիստ կկարողանա քննել այդ գործերը։ Քանի որ խոս գնաց ուսուցիչների եւ տնօրենների մասին, ինչ լուծում ստացավ ձեր 114 տնօրենների հետ կապված այդ գործը։ Դե այն ժամանակ 114 մենք հայտնաբերեցինք, դեռ մի որքան հիշում եմ, նաեւ դատական հայցը։ Այո, մենք հայտնաբերեցինք, որ այսինքն որն էր պատմությունը, մեր տղաները զանգահարում էին թվով 136 դպրոցի եւ մանկապարտեզին զանգել, ու ընտրանքը սոցիոլոգիայի կանոններով, այսինքն ներառում էր բոլոր մարզերը, Երևանի բոլոր վարչական շրջանները, բոլոր տեսակի դպրոցները, ավակ, միջնակարգ եւ այլն, ներառում էր մանկապարտեզները, ներառում էր, չգիտեմ, գյուղական դպրոցները եւ այլն, այսինքն ասենց որ բոլոր ոլորտներից լինի ընտրանքը այդպես էր արված, 136 դպրոց եւ մանկապարտեզ էին զանգալ, կարծեմ 103 դպրոց եւ 33 մանկապարտեզ։ Եվ այդ 136 տնօրենների ներկայանում էին հանրապետական կուսակցությունից եւ սկսում էին հարցնել այդ ցուցակներից, հա, եւ 136-ից թվով 114-ը ընդունեցին, որ ցուցակներ կա ու ցուցակների հետ կապված հարցերին պատասխանում էին, ինչով ապացուցում էր, որ ստեյցիան դպրոցների եւ մանկապարտեզների ավելի քան 80%-ը ներգրաված են այդ process-ում, հա, հանրապետական կուսակցության համար վարչական ռեսուրս են չարաշահում։ Ես ուղղակի հիշեցնում եմ, էլի, այն մեզ դիտողների համար, ովքեր կարող են հիշեն։ Այն ժամանակ իրապահները գտան, որ այստեղ որևիցե հանցակազմ չկա,
եւ ավելին տնօրեններից 30-ը մեզ դատի տվեցին ասելով որ մենք իրենց զրպարտում ենք, դա բավական սյուր իրավիճակ էր, բայց մի քանի ամիս անց եւ պահանջում են գումարային առումով, եթե չեմ սխալվում, 65 միլիոն դրամ, հա, շուտ պետք է դիտի վերալ։ Ինչպես հանգուցալուցված։ Շատ արագ իրենք հասկացան, որ դա շատ վատ գաղափար է։ Իրենք հասկացան, որ դա շատ վատ գաղափար է եւ մի քանի ամիս անց հրաժարվեցին հայցերից։ Եվ նախավերջին հարցը, որ հետաքրքրում է, արդյոք ընտրախախտման դեպքում կա այսպիսի փոփոխություն, որ պատասխանատվության ենթարկվի ամբողջական կուսակցությունը, ամբողջ կուսակցությունը։ Խնդիրը նրանն է, որ այդպիսի մեխանիզմ չի կարող լինել, որովհետև այդուհանդերձ պատասխանատվությունը պետք է լինի այն անձանց նկատմամբ, ովքեր մեխսակից են։ Քրեական օրենսդրության եւ մարդու իրավունքների առասակա տրամաբանական տրամաբանությունը այդպիսին է, այսինքն չի կարելի ինչ-որ մարդուն ենթադրենք դատել նրա համար, որ ինքը մի կուսակցության անդամ է, որի այլ անդամը իրականացրել է ինչ-որ հանցագործություն, դա իհարկե անթույլատրելի, բայց մյուս կողմից միաժամանակ պետք է իր ապահները կարողանան բացահայտեն հանցագործության բոլոր հանցակիցներին։ Այսինքն եթե պարզվի, որ հանցագործությունը ունի 100 հանցակից, ուզում են մի կուսակցություն ցնեն, ուզում են տարբեր կուսակցություններ ցնեն, ուզում են անկուսակցական լինեն, բոլորին պետք է բացահայտել, այսինքն ամբողջ ցանցը հանցակիցների, չգիտեմ, օժանդակողներով, դրթողներով եւ այլն։ Այդ մի կողմից եւ դա իր ապահների վրա է եւ ունենալով օպերատիվ հետախուզական լծակները եւ քաղաքական կամքը, իր ապահները պետք է որ կարողանան դա անեն։ Մյուս կողմից, երբ ինչ-որ մի կուսակցություն դիմում է ինչ-որ խախտումների, այդուհանդերձ կա մեխանիզմը արդեն, որ ընտրական հանձնաժողովը, եւ եթե դա Երևանի ավականու կամ ազգային ժողովի ընտրություններ են, կենտրոնական ընտրական հանձնաժողովը, մյուս դեպքերում տարածքային հանձնաժողովները, այդ կուսակցության գրանցումը, կուսակցության կամ դաշինքի գրանցումը ուժը կորցրած ճանաչեն։ Այսինքն այս մեխանիզմը կա։ Այս մեխանիզմը գոնե իմ հիշողության մեջ երբեք չի կիրառվել Հայաստանում, բայց օրինակ անցյալ տարի այդ հարցը բարձրացվեց 114 տնօրենների պատմությունից հետո, ԵԼԿ-դաշինքը դիմեց ԿՀ-ը պահանջելով, որ ուրեմն սկսվի գրանցումը ուժը կորցրած ճանաչելու գործընթաց, ԿՀ-ն մերժեց։ Այդուհանդերձ որոշ դեպքերում, երբ խախտման ծավալը մեծ է, այդ մեխանիզմը պետք է կիրառվի, օրենքով սահմանված է հստակ դեպքերը, երբ այն պետք է կիրառվի, եւ կարծում եմ, որ ընտրական հանձնաժողովները, երբ գործը հասնում է դրան, պետք է ինչ ասեմ, դուխով կիրառեն այդ մեխանիզմը։ Եվ վերջին հարցը, վստահ եք արդյոք, որ այն փոփոխությունները, որոնց դրական որ ներկայացնելու եք ազգային ժողովի դատին, կընդունվի խորհրդարանականների կողմից։ Ես իհարկե չեմ կարող 100% անց վստահություն ունենալ, բայց այդուհանդերձ ես ուզում եմ հետեւյալն անգծեմ, հա։ Մեր համար կարևոր է, որ հասարակությունը սատարի այս փոփոխությունները, որովհետև այդուհանդերձ խորհրդարանը անում է այն, ինչ որ հասարակությունը խորհրդարանից պահանջում է, այն հասարակությունը, որը հիմնական գոնե մասը վերցրել է 10000 դրամներ, մասնակցել ընտրախախտումների։ Նաև, գիտեք, 10000 դրամ վերցնողները, ես ճիշտ ասած, փոփոխություն է կատարել։ 10000 դրամ վերցնողներին շատ չեմ մեղադրել, որովհետև այն ապաթիայի մտնոլորտը, որը ստեղծվել էր ընտրությունների նկատմամբ, երբ մարդկանց սովորեցրել էին, որ ընտրություններով ոչինչ հնարավոր չի փոխել, եւ որ ընտրությունների արդյունքները միևնույնը կանխորոշված են, մարդիկ գալիս են տրամաբանական բավական եզրահանգման, որ դե լավ է, եթե ընտրությունների արդյունքները միակա փոխված այն, այն քյարնել էս 10000 դրամը կարա լինի, ես էս ընտրություններից ուրիշ քյար չեմ կարող ունենալ, հա, այսինքն ես չեմ ուզում արդարացնեմ ընտրակաշարք վերցնողներին, բայց միաժամանակ ես չեմ էլ ասում, որ բոլոր ընտրակաշարք վերցնողներին պետքա, չգիտեմ, վտարել Հայաստանից կամ չգիտեմ, մեկուսացնել հասարակությունից նախկին համակարգում, նախկին մտնոլորտում, հա, բայց այժմ մենք ունենք բոլորովին նոր մտնոլորտ, երբ ես կարծում եմ, որ հասարակություն տեսնում են, ընտրությունների արդյունքները կանխորոշված չեն, որով որ ամենաշատ ձայնը ստանա, ինքն էլ կհաղթի, եւ այս պայմաններում իհարկե ընտրակաշարք վերցնողների, ոնց ասեմ, ընտրակաշարք վերցնողներին մենք պետք է այլ աչքով նայենք, կամ քան այն ժամանակ էինք նայում, այն ժամանակ կարելի էր մի քիչ ավելի մեղմ նայել,
բայց այժմ ոչ։ Բայց այդուհանդերձ այն հասարակությունը, որը նաև հեղափոխություն արեց։ Այդ հեղափոխություն անողների մեջ ինչ 10000 դրամ վերցնողներ չկա։ Այդ հեղափոխություն անողների մեջ 10000 դրամ վերցնողներ չկա, իհարկե կային։ Եվ ըստ էության խորհրդարանը, ես երբ որ դա ասում եմ, ես հեղափոխությունից առաջ մարդիկ զարմանում էին, երբ որ ասում էին, որ խորհրդարանը անում է այն կամ իշխանությունը անում է այն ցանկացած իշխանությունը, ինչ որ ժողովուրդը պահանջում է, թե ժողովուրդը կարողանում է միարժեք արտահայտել իր պահանջը։ Եվ երբ ժողովուրդը միարժեք արտահայտեց իր պահանջը առ այն, որ Նիկոլ Փաշինյանը պետք է լինի վարչապետ, խորհրդարանը չուզենալով դա արեց դա, հա, որովհետև չգիտեմ, գոնե Հայաստանում չի կարող խորհրդարանը գնալ տենց ուղակի դեմ միարժեք արտահայտված հասարակական պահանջին։ Հիմա նույնն էլ այս ընտրական օրենսգրքի դեպքում կարևոր է, որ հասարակությունը հասկանա, ինչ փոփոխություններ են, ինչի համար են այս փոփոխությունները, ինչ խնդիր են լուծում այս փոփոխությունները, որն է փոփոխությունների էությունը, եւ սատարի այդ փոփոխությունները։ Եթե հասարակությունը սատարի այդ փոփոխությունները, չի գտնվի այնպիսի խորհրդարան, այնպիսի իշխանություն, որը կմերժի դրանք։ Սա է ամենակարևորը։ Հասկանա թե ոչ, արդեն Երևան ընտրություններից հետո, շնորհակալություն պարոն Իվանիսյան։ Հիշեցնեմ, որ այսօր ընտրական օրենսգրքի փոփոխությունների շուրջ զրուցում ենք վարչապետին Արանթեր, ընտրական օրենսգրքի բարեփոխումների հանձնաժողովի քարտուղար Դանել Իվանիսյանի հետ։